Մխիթարություն տագնապի ժամին։ Իմ ձայնով ես տիրոջը դիմեցի, իմ ձայնով դիմեցի Աստծուն, և նա նայեց ինձ։ Նեղությանս օրերին Աստծուն փնտրեցի, ձեռքերս գիշերով պարզած նրա առջև, և չխաբվեցի։ Հոգիս չէր ուզում մխիթարվել, հիշեցի Աստծուն և ուրախացա, իսկ երբ հառաչում էի, նվաղում էր հոգիս իմ մեջ։ Աչքերն իմ բաց մնացին գիշերվա պահին, խռովվեցի ու չխոսեցի, խորեցի հին օրերի մասին, և վաղնջական տարիները հիշեցի, գիշերը սրտիս հետ խոսեցի, հառաչելիս տարապում էր հոգիս իմ մեջ։ Միթե հավետ մերժելու է Տերն ինձ, և այլևս չի շարնակելու բարեհաճ լինել, կամ ընմիշտ զրկելու է ինձ իր ողորմությունից, և դադարեցնելու է խոսն իր սերնդից սերունդ, կամ այլևս մորանալու է Աստված գտալ ինձ, և բարկությամբ մերժելու է գթությունն իր։ Ասացի, այժմ հասկացա, սա է նորացած աչը բարձյալի, հիշեցի գործերը տիրոջ, սկզբից հիշեցի սքանչելագործությունները նրա, մտաբերեցի գործերը քո բոլոր, և քո ձեռակերտների մասին խորհեցի։ Աստված, քո ճանապարհները սրբության մեջ են, որ Աստվածն է մեծ մեր Աստծու նման։ Դու ես հրաշագործ Աստվածը, զորությունը ցույց տվիր քո ժողովրդին, բասկովդ փրկեցիր քո ժողովրդին, Հակոբի և Հովսեփի որդիներին։ Քեզ տեսան ջրերն Աստված, տեսան քեզ ջրերն ու սոսկացին, և անդունները խրովեցին հորդարած ջրերի ձայնից, ամպերը ձայն տվին, ուստի և քո նետերը սլացան քո անվի որոտման ձայնից, երևացին քո փայլակները տիեզերքի, և երկիրը խրովեց ու դողաց, քո ճանապարհները ծովում են, շավիղներդ հորդարած ջրերում, և քո հետքերը չեն երևում։ Քո ժողովրդին ոչխարների պես առաջնորդեցիր Մովսեսի և Ահարոնի ձեռքով։